Արամ Խաչատրյանի ծննդյան 121-ին նվիրված միջոցառումների շրջանակում նոյեմբերի 16-ից մեկնարկել է հայ մեծանուն կոմպոզիտորի անվան 11-րդ միջազգային փառատոնը։ Մշակութային այս նախաձեռնության գլխավոր հովանավորը Երևանի քաղաքապետարանն է։ Մեկ ամսվա ընթացքում կկազմակերպվեն 5 սիմֆոնիկ համերգներ, որոնց ընթացքում կներկանան անվանի մենակատարներ, հերթական երեկոյի հյուրը ջութակահար Ստելա Չեններ։ Փառատոնային ծրագիրը հագեցած է համենված Խաչատրյանական շնչով։ 121-ի շրջանակում կարծում եմ, որ բավականի լավ կարողացանք միջոցառումների մասով կազմակերպենք, նաև ձեր շնորհիվ։ Շնորհակալ եմ շատ։ Փառատոնը ինքը լի իրավ ընտանիքի անդամ համ եվրոպական բոլոր ստանդարտներով եւ մյուս Խաչատրյանի մեծ միջոցառումը, որը որ մրցույթն է, նույնպես դա իր մեծ ձեռբերում։ Կհնչեն Արամ Խաչատրյանի կոնցերտները, հատվածներ բալետային ու այլ ստեղծագործություններից։ Փառատոնային ծրագրում ընդգրկված է նաև Խաչատրյանի կինոերաշտությունն ու ունկնդրի կողմից շատ սիրված սիմֆոնիկ ջազ Խաչատրյան համերգը։